1957 թվականին լույս է տեսնում հանցանկերության առաջին գազօջախը։ Լեհական հանցաապրանքանիշի պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ, բարեկամներ, ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր սովորաբար այս ժամին դիտում են Բաց TV հաղորդումները։ Այսօր բաց օրը ծրագրում հյուրընկալել ենք մեր լավագույն մտավորականներից մեկին, հրաշալի մի անձնավորության, Հրայր Ուրումբաբյանին, ով նաև մեր հայտնի հրապարակախոսներից մեկն է, Թումանյանագետ, մի խոսքով անձնավորություն, ում հետ կարծում եմ մենք այսօր շատ հետաքրքիր զրույց պիտի ունենանք։ Բարո եկեք, պարոն Ուրումբաբյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Ասեմ, որ դուք Բաց TV-ում եք, զարմանալի է, որ մինչ այսօր դուք Բաց TV-ում չեք էլ հյուրընկալվել։ Դա մի տեսակ երևի իմ բաց թողումն է, բայց ինչպես ասում են, լավ է ուշ քանց երբեք։ Ես սովորաբար ճշմարտախոսություն, ճշմարտախոսներից խուսափում են, ճշմարտությունից խուսափում են, եւ այդ, բայց ոչ Բաց TV-ին։ Բաց TV-ն ընդհակառակը։ Այո։ Ուրախ եմ, որ Բաց TV-ն պատրաստ է ճշմարտության մասին լսելու։ Ոչ միայն պատրաստ է, պարտավոր է միայն ճշմարտություն, ասել միայն ճշմարտությունը, սա մեր գլխավոր կարգախոսն է, կարող եք դրանում քիչ հետո էլ հավոզվել։ Լավ, քանի որ դուք առաջին անգամ եք մեր տաղավարում, մենք սովորաբար հակիրճ ներկայացնում ենք յուրի կենսագրականը, եւ այսպես Հրայր Ուլուբաբյան ծնվել է 1951 թվականին Ստեփանակերտում, Ղարաբաղյան շարժման հիմնադիրներից մեկի Բագրատ Ուլուբաբյանի ընտանիքում, 1968-ին ավարտել է տեղի միջնակարգ դպրոցը, իսկ 73-ին Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը ստացել ինժեներ կոնստրուկտորի մասնագիտություն։ 1988 թվականից դարձել է Ղարաբաղյան շարժման ակտիվ մասնակիցներից մեկը, 95 թվականին վերաբնակվել Արցախում, իսկ 2001 թվականին վերադառնում եք Երևան։ Ամուսնացած եք, ունեք 3 զավակ։ Դե հասկանում եք, որ դեռ ժամանակին 1989 թվականին դուք հրատարակեցիք հայս գրքույկը Սումգայիտ գենոցիդ գլասնետ։ Հիշում եք այդ ծանր ու դժվարին օրերը մեր ժողովրդի համար, եւ ինչ դժվարությամբ կարողացաք հասցնել այս գրքույկը Մոսկվա ու բաժանել այն տարիների խորհրդային միության, այսպես ասենք, պարլամենտի ներկայացուցիչներին, գերագույն խորհրդի։ Հիշում եք այդ օրերը։ Իհարկե, դա մոռանալու բան չի, եւ պետք է ասեմ, որ մենք, որ Ղարաբաղյան շարժումը այստեղ առաջին շաբաթվա միտինգները կազմակերպեցինք, այդ խաղաղ, այսպես ասած, միտինգները, որ ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած նստաշրջանի, որ տեղի ունեցավ 88 թվականի փետրվարի 20-ին, մի շաբաթ մենք խաղաղ միտինգներ կոչեր մեր ղեկավարությանը, որպեսզի այդ Ղարաբաղյան շարժման վերջ այդ նստաշրջանի որոշմանը պատասխանեն դիմում Ադրբեջանի ղեկավարության, Ղարաբաղի ղեկավարության, Հայաստանի ղեկավարության եւ Միութենական ղեկավարությանը, որ ապօրինի անօրեն վերջ այդ անջատված մայր Հայաստանից Ղարաբաղ նորից վերադարձվի Հայաստանին։ Եվ այդ ժամանակ մի շաբաթ հետո Սումգայիտ քաղաքում տեղի ունենում հայ ժողովրդի, հայ բնակչության այդ տեղի ցեղասպանություն, որը Միութենական ղեկավարության կողմից գնահատվում է որպես մի խումբ խուլիգանների կատարած ինչ-որ մի բան, ինչպես մեզ Գարբաչովը, հա, մի խումբ խուլիգաններ եւ քնչական խումբն էլ, որ ձևավորվեց իբր թե լավագույն Միութենական լավագույն, այսպես անվտանգության կոմիտեի դատախազության եւ ներքին գործերի լավագույն մասնագետները 100-ից ավել խումբ են ստեղծել այդ գործը քննելու։ Դե ես էլ կպա այդ գործին եւ բացահայտում էի այդ կեղծիքները, որ տեղի էր ունենում, եւ նաեւ Գարբաչովի այդ հրահանգը, որ պիտի կոչվեր, պիտի փակվեր այդ գործը, վերջը առանձնապես արգելված էր տարածել, մենք էլ աշխատեցինք հրապարակել այդ բանը տարածել։ Եվ 89 թվականի մամլո ասուլիսի ընթացքում հրապարակված այդ փաստերը, փաստաթղթերը, բանը, այս ժողովածուն ստեղծեցինք, եւ
Երեք օրվա ընթացքում մամլոյա սուլիսից հետո, երեք օրվա ընթացքում դիրքը հրատարակվեց եւ ես ճամփրուկներով թռա Մոսկվա։ Այնտեղ բաշխտանգավոր էր։ Եվ պիտի տարածեի։ Չի սպասում, որ ձեզ կարող է ձերբակալեին։ Դե այնտեղ որ ես այդ հյուրանոցում, որտեղ 2000 թե 3000 падգամավորներ էին այդ հյուրանոցում, Մոսկվա հյուրանոցում, այդ հյուրանոցի առաջի հարկում ֆոյեում մի մեծ սեղան դրած, ադմինիստրատորի հետ պայմանավորվել է սեղան դրած, այդ գրքերը սեղանին բաշանում էին падգամավորների։ Եվ անվտանգության ծառայող այդ աշխատողները պարզ երևում էր իրենց հակու կապից իրանք էին ամեն օրը սպասում էին որ կարողական թևերը սվոլորեն տանեն Պարույր Հարիճյանին որ տարել Եթիոպիայի այն բաց թողել կարող էի զավալի հեռու տանել բացել չթողեմ բայց վերջը ոչինչ չեղավ ամեն ինչ նորմալ տեղի ունեցավ բաժանեցինք բոլոր դեպքերում այդ գործը շարունակվում էր Սումգայիթի գործը բացահայտելու բան դեղ դատավարություններ եղան եւ Մոսկվայում եւ Սումգայիթում եւ փաստաթղթեր էին հավաքում ուղղակի այդ գործը միջազգային դատարան տալու համար որովհետեւ սովետական միությունում չկար ցեղասպանության մասին քրեական օրենսգրքում չնայած այդ կոնվենցիան որ ստորագրվել է պետք է մտցնեի, բայց չկար եւ մնում էր որ միջազգային դատարան, բայց մինչեւ հիմա մեր երկրի ղեկավարները մինչեւ հիմա այդ Սումգայիթի հարցով որպես ցեղասպանություն չեն ճանաչել ու չեն դիմել միջազգային դատարան, որը շատ կարեւոր է։ Եվ հիմա ես չգիտեմ հաջորդ հարցերը ինչ են լինելու, բայց կուզեմ մի կցանկանայի մի բան հայտարարեմ, քանի չեմ մոռացել։ Լավ, հայտարարեմ։ Այս տարին Թումանյանի 100-ը 150-ամյակն է։ Այո։ Ես կարաչարկեմ ձեզ հաջորդ հաղորդումներից, եթե այդ գաղափարը ընդունելի լինի, Թումանյանին նվիրված երկու կարևոր թեմա, Թումանյանի ազգային առաքելություն, ազգափրկիչ առաքելությունը մի թեմայով, որովհետև նրա այդ ազգափրկիչ գաղափարները այսօր շատ արդիական են։ Եվ հաշ կարևոր։ Եվ հաշվի առնելով այն փաստը, որ Թումանյանի վերնատան անունը կրող վերնատներ թե գրական աշխարհում, թե այս վերջերս էլ քաղաքական դաշտում վերնատուն ստեղծեցին, բայց ոչ մեկը Թումանյանի գաղափարների հետ որևէ կապ չունի, ես կցանկանայի, որ նման մի հաղորդում Թումանյանի վերնատան պատմական դերն ու արդիական նշանակությունը։ Անպայման։ Շատ կարևոր բան է, թե ինչով են զբաղվել, որոնք շատ արդիական։ Մի հաղորդում կանենք, ես ձեզ խոստանում եմ, որտեղ ճիշտ եք ասում, հիմա ապականել են այդ անունը, ով ասես ինչ ասես։ Որևէ կապ չունի Թումանյանի գաղափարների հետ այդ վերնատուն ու ոչ չգիտեն ինչի մասին է։ Լավ, ես ուզում եմ հարցնեմ ձեզ, այ ձեր կողմից բավականին խորը ուսումնասիրվել է մեզ Թուրանի ծրագիրը եւ ես կուզենայի որ դուք մի քանի խոսքով այդ մասին էլ ասեք, որտեղ որքանով է այն վտանգավոր մեր ժողովրդի համար։ Դե ընդհանրապես մենք մասնակից ենք համաշխարհային այսպես ասած գաղափարական պատերազմի։ Այո։ Աշխարհում ընթանում է գաղափարական պատերազմ։ Շատերն են տեսնում, որ ամբողջ աշխարհը խառնված է իր քաոսային վիճակ է։ Եվ այդ քաոսային վիճակ, այդ գաղափարական պատերազմը տարբեր ձևերով մարդիկ երբեմն մասնագետներ էլի անվանում են կամ ինֆորմացիոն պատերազմ կամ հիբրիդային պատերազմ, բայց հիմքում դրա այդ ամենի հիմքում կամ ընդգրկող այդ գաղափարը դա գաղափարական պատերազմ է, որ այս 19-րդ դարի վերջերից սկսած 20-րդ դարը մարդկությունը հիմա մի անցումային փուլում է, որի էությունը եթե չհասկանանք, մենք դժվար թե այս վիճակում կարողանանք ճիշտ եզրակացություններ անել։ Հիմա այդ գաղափարական պատերազմին մենք մասնակից ենք գաղափարախոսություն չունենալով։ Եվ այդ գաղափարական պատերազմը արտահայտվում է այդ հին աշխարհի էությունը հետևյալն է՝ հին աշխարհը կործանվում է, նոր աշխարհը ձևավորվում։ Այդ հին աշխարհը, այսպես ասած, թալանչիական, բռնապետական, գաղութատիրական, այն չարի, այսպես ասած, գործունեությունն էր, որտեղ իշխում է փողը, որտեղ իշխում է անարդարությունը, տգիտությունը, եւ այդպես այդ բոլոր այդ աշխարի բոլոր վայրերում, բոլոր տեղերում այդ պայքարը գնում է եւ նաեւ դրա հակառակ նոր աշխարհը որ ձևավորում է, նաեւ սկսում է ազատագրական շարժումներ ամբողջ 20-րդ դարը տարբեր փոքր ժողովրդների մեջ, ասենք այդ գաղութատիրակությունից ազատում, այդ ազատագրական շարժումները, մեր շարժումները այդպեսի մի բան էր։ Եվ մենք այդ գաղափարական պատերազմը մենք ուղղակի պիտի տեսնենք, հասկանանք, որ այդ գաղափարական պատերազմը, որ կա, որ մենք մասնակից ենք, կոնկրետ մեր հարևան թուրքերի կողմից, էլի այդ իրականացնում է գաղափարական պատերազմ։
մենք ներսում էլ ունենք գաղափարական պատերազմ, մեր գաղափարական պատերազմը մեր կարելի է երեք, այսպես ասած, բնույթի ամբողջ աշխարհում եք, այդ ԼԳԲ-ները են, աղանները են, չգիտեմ, տարբեր, ասենք, եվրոպական կեղծ արժեքներ են, բան են, դրանցով թափանցում են երկիր ավերելու։ Մյուս կողմից մեր հարևան թուրքն է, երկրորդ թուրքական պետություն, որ ստեղծել է Ադրբեջան, այդ միասին մեծ թուրանի ծրագիր են իրականացնում, այստեղ արդեն հայությանը ոչնչացնելու ծրագիր է դա, այդ մեծ թուրանը, որը մինչև արևելյան Չինաստան, Մոնղոլիա բան տարածում են, սովետի ահագին տարածքներ էլ ընդգրկելով, եւ այստեղ եթե չեն հասկանում շատ, ասենք, քաղաքական գործիչների այդ մասին չեն խոսում, բայց դա շատ կարևոր է, որ պիտի դիտակցենք, թուրքը ինչի է այս ամենը անում, եւ արդյոք զուտ Ղարաբաղն է, որ իրան տարածքի մեջ է ուզում ընդգրկի, մեծ թուրանն է ուզում ստեղծի, եւ ասում են, մենք պիտի գնանք արևելք, եւ դուք մեզ խանգարում եք, մեր ճանապարհը փակել եք, մեզ պիտի ոչնչացնեն, որ միանան, շարունակեն միջինասիայով բանով, վերջը գնան ավելի հեռուն։ Հիմա, բայց մենք պայքարի այդ գաղափարական դաշտում պայքար ունենք նաև, ինչպես Նժդեհն է անվանում, հայ տականքի հետ։ Այսինքն, տես երեք ոլորտում մենք այդ գաղափարական դաշտը, որ համաշխարհային, որ թե Մինսկի խումբն է, թե Ռուսաստանն է, Ամերիկան է, Եվրոպան է, այնպիսի գաղափարներ են մեր վզին փաթաթում, այնպիսի գաղափարներով են ճնշում, որ տակից դժվար է դուրս գալ, եթե չհասկանաս ինչ է կատարվում։ Թեկուզ Մինսկի խումբ մի հատ վերցնենք, էլի, ինչպես այդ Մինսկի խմբի կողմից մեր, ասենք, երկրի վրա գաղափարական ճնշում գործադրում։ Պարոն Ուզբապյան, քանի ես էլ չեմ մոռացել, առիթ ունեցել եք ես վերջերը հանդիպել Նիկոլ Փաշինյանին, եւ եթե հանդիպեիք, ինչի մասին կուզենայիք խոսել։ Շատ բանի մասին կարելի է պետք է խոսեի, ասեմ, այդ դեպքում սկսենք Նիկոլ Փաշինյանի ազատության հրապարակ մտնելու պահից։ Այո։ Երբ որ ինքը այդ Գյումրից իր քայլը սկսեց եւ մտավ ազատության հրապարակ, այնտեղ մի ծանոթ լրագրող մտեցավ ինձ ձայնագրիչը ձեռքին, կարող ես, ասեց, մի քանի խոսք ասել, այդ ամսի 14, ինքը մտել էր ազատության հրապարակ ամսի 13-ին։ Այո։ Ես 14-ին կամ 15-ին էր, լավ չեմ հիշում, մտեցավ, ասեց, կարող ես մի քանի խոսք ասել, ինչպես ես պատկերացնում ես Նիկոլ Փաշինյանի գործունեությունը, խնդրեցի անջատի միկրոֆոնը, այդ ձայնագրիչը, ասեցի, ես չեմ ուզում հրապարակավ նման բան տարածել, բայց կասեմ քեզ։ Ասեցի, ես կարծում եմ, որ մեծ դժվարությամբ հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանը այս պայքարում հաղթի Սերժին, այդ մերժի Սերժին իրականանա։ Այո, կարգախոսը իրականացնի։ Շատ մեծ դժվարությամբ, բայց հնարավոր է, որ իրականացնի։ Բայց դրանից հետո երկրում բարի փոխում կլինի թե չէ, դա արդեն կասկածելի է, որովհետև ես չեմ տեսնում իր կողմից իր մոտ գաղափարախոսություն ու արժեհամակարգ գիտականորեն ու փիլիսոփայորեն հիմնավորված։ Այն ես վստահ եմ ասում այն իմաստով, որ գիտեմ, որ երկրում փիլիսոփայություն չկա։ Գիտությունը ճգնաժամի մեջ, փիլիսոփայության գիտության ոլորտներում ճգնաժամ է, քաոս է, տեղել է քաոս։ Եվ այս իմաստով արժեհամակարգ էլ չկա։ Թե ինչպես, ինչու չկա, դա էլ կարող եմ բացատրել։ Բոլորը խոսում են արժեհամակարգի մասին, բայց որևէ մեկը չի ասում, այդ ի՞նչ բան է։ Ունենք, թե նոր պիտի ստեղծվի։ Եթե ունենք, ապա որտեղից է գալիս։ Հեթանոսական շրջանից, քրիստոնեական շրջանից, թե գուցե աթեիստական շրջանից։ Մինչ հիմա որևէ մեկը չի ասել, ես դրա պատասխանը կարող եմ տալ։ Բայց հիմա ես որ ասեցի, կասկածելի է, բարեփոխում կլինի թե չէ, ասեցի, դա կախված է նրանից, թե մենք կհամագործակցենք թե չէ։ Ես այդտեղ այդ գաղափարախոսությունը եւ արժեհամակարգը իրեն կարող էի ներկայացնել։ Եվ այդ գաղափարախոսությունը, որը բխում է այն բանից, որ աշխարհում է ընթանում է գաղափարական պատերազմ, եւ մենք պետք է այդ գաղափարական պատերազմը ունենանք, թե այդ գաղափարախոսությունը, թե պատերազմից պաշտպանվելու, թե երկրում շինարարություն իրականացնելու, նոր երկիր ստեղծելու։ Իմ գաղափարախոսությունը ուղղված է բարձր կուլտուրայի երկիր ստեղծելու այդ նպատակին։ Եվ այս իմաստով մեր ազգի մեծերի գաղափարների փիլիսոփայության վրա են հենվել, այնպիսի մեծերի, որ անժխտելի են, որ ժողովրդի մեծամասնության կողմից ընդունելի են, թե Թումանյանը, թե Նժդեհը։ Այդ երկու, ես կասեի, մեր հայ մտքի և ոգու հսկաներն են,
որոնք իրենց ողջ գիտակցական կյանքը նվիրել են ազգի փրկության գործին։ Եվ այդ իրենց այդ ազգի փրկության գործին նվիրելով, իրականացնելով նաև կոնկրետ նժդե Զանգեզուր է փրկել ադրբեջանականացումից։ Եվ այս տեսակետից իրենք ոչ միայն, ասենք նժդե, ոչ միայն այդ զուտ ֆիզիկական տարածքային այդ փրկության գործն է իրականացրել, այլ նաև իր ստեղծագործություններում այնպիսի գաղափարներ, որ այսօր շատ արդիական են, նույնն է Թումանյանի վերաբերյալ։ Եվ այսօր մենք ամբողջ երկիրը գտնում է այնպիսի վիճակում, որ արմատներից կտրված է, մեր այդ ազգային արմատներից կտրված է, բարձրագույնի հետ էլ կապ չունի, քամի նուր կտանի, այն ուղղությամբ էլ կգնանք։ Եվ այդ արմատներից, որ կտրված է, դա բացահայտ է։ Նույնիսկ Թումանյան ադյետները լավ չեն հասկանում Թումանյանի նժդեհագետներ, նժդեհականներ, ցեղակրոններ, տեսնում ես, աղավաղում են նժդեհի խոսքերը, չեն հասկանում, որովհետև չունեն այն փիլիսոփայությունը, որով նրանք են ղեկավարվել, որոնցով ապրել են, եւ այդ փիլիսոփայությունը չունենալու դեպքում դժվար է հասկանալ նրանց գաղափարները։ Բարձր պարոն Մամյան, ես ներողություն եմ խնդրում, մենք մի պահ մեր զրույցը ընդհատում ենք, որտեղ մեր գովազդային տեսահոլովակի ժամն է 10:12 վարկյան ընդամենը։ Խնդրեմ։ 1999 թվականին Samsung ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին բջջային հեռախոսը MP3 ֆորմատի հնարավորությամբ։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Ձեր բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը, Հրայր Ուլիմապյանն է մեր տաղավարում։ Գիտեք, Թումանյանի մասին եմ ուզում խոսենք, ձեր իսկ խոսքերով, որպես Թումանյան անագետ, դուք շատ այսպիսի մի հետարքիր նախադասություն եք ասել, որ Թումանյանը դա մի ինքնատիպ կամուրջ է դեպի բարեկեցիկ լուսավոր ապագա, չնկատի ունեք դա ասել։ Նախ ասեմ հետևյալը, որ Թումանյանի այդ գործերը ուսումնասիրելուց տեսա, նկատեցի, հասկացա մի բան, որ նույնիսկ սովետական շրջանում այնքան էլ լավ չեն հասկացել, եւ Թումանյանը կանխազգացել այդ իրեն չհասկանալու փաստը։ Ասում է, ես գիտեմ, մի օր իհարկե ոչ կյանք իր մահվանից 2 ամիս առաջ այսպիսի մի բան ասել, մահացել է 23 թվականին, եւ այսպիսի մի խոսք ասել։ Ասում է, ես գիտեմ, մի օր իհարկե ոչ շուտ իմ կյանքը մեծ հետաքրքրություն ու աղմուկ է հանելու, շատ բան է պարզվելու, տեսնելու են բոլորովին ուրիշ բան, գրվածներս դեռ լավ չեն կարդացել տեսել, այդ ես այդ եւ լավ չեն հասկացել, ես այդ ուսումնասիրելով այդ ուրիշ բանն եմ գտել, որ փաստորեն կապված է եւ նրա փիլիսոփայական աշխարհայացքի հետ եւ իր ազգափրկիչ գործունեության հետ։ Եւ հիմա այս իմաստով, քանի որ ես 30 տարի ուսումնասիրում եմ ազգային գաղափարախոսության վրա, իմ աշխատում ստեղծելու այդ գաղափարախոսությունը, որովհետև այն գլխից էլ տեսել եմ, որ ՀՀՇ-ն չունի լիարժեք այդպես հիմնավորված գաղափարախոսություն, եւ ես մտածում եմ, որ պիտի ստեղծի այդպիսի մի բան, եւ հիմքում դրել եմ թե Թումանյանին, թե Նժդեհին իրենց գաղափարները, եւ իրենց այդ գաղափարներով, եւ նաեւ քանի որ փիլիսոփայությունն էր շատ կարեւոր, որ պիտի լիներ, մեր Դավիթ Հանախտն է, որ միջնադարից մինչև սովետական այդ հեղափոխությունը Դավիթ Հանախտի փիլիսոփայությունը հարգի էր, եւ նրա գաղափարները, նրա փիլիսոփայությունը ընդունում են, եւ այդ իմաստով Դավիթ Հանախտի, Թումանյանի եւ Նժդեհի ու այն փիլիսոփայությունը, որ ես ուսումնասիրում եմ 40 տարի, Ագնի Յոգան է, այո, այդ փիլիսոփայության հիման վրա կամուրջ եմ տեսնում Դավիթ Հանախտ, Թումանյան, Նժդե, Ագնի Յոգա, կամուրջ դեպի լուսավոր ու երջանիկ ապագա, այդ որը այդ ազգային համաշխարհային այս գաղափարական պատերազմից պաշտպանվելու լավագույն գաղափարախոսությունն է, որ հասկանանք այդ էությունը, ուսմունքը տրվել է, այստեղ շատ կարևոր է, այնքան բաներ կան ասելու, տարածվելու, փաստորեն մեր գաղափարական քաղաքական դաշտում դիվանագետների այդ ընդհանրապես կրթության ոլորտում, գիտության ոլորտում չեն դիտակցում, չի դիտակցում մի կարևոր բան, որ այդ բոլոր ոլորտների զարգացման ծրագրերի մասին, առաջադիմության, ընդհանրապես բարեփոխման բանի մասին խոսել հնարավոր է միայն ունենալով բարձր մի նպատակ,
իձ գաղափարախոսություն։ Միայն գաղափարախոսությունից ելնելով կարելի խոսել քաղաքականության մասին, դիվանագիտության կամ որևէ ոլորտի զարգացման մասին։ Եթե չկա այդ գաղափարախոսությունը, որտեղ պետք է հստակ ձևակերպած լինի նպատակը, նպատակին հասնելու ճանապարհները, սկզբունքները, ապա մնացած զրույցները սա դատարկաբանություն են դառնում, որը մենք տեսնում ենք մեր քաղաքական դաշտում հիմնականում, թե վերլուծաբանները, թե քաղաքական գործիչներ։ Ուղղակի մի ցավալի իրավիճակ, ցավալի, այսպես ասած, արձանագրում ասեմ, էլի, որ ես հասկացել եմ այդ ուսումնասիրության արդյունքում։ Սովետի փլուզումից հետո մարքս-լենինյան փիլիսոփայությունից, գաղափարախոսությունից հրաժարված հասարակությունը, որևէ փիլիսոփայություն, գաղափարախոսություն, որ չի որթե գրել, եւ այսօրվա վիճակում այդ քաոսային վիճակն է, եւ կասեի, այն ինչպես կհիշենք երևի, համարյա տարեկիցներ ենք, համարյա իմ ասում չի դե։ Բանը սովետի ժամանակ, որ սովետ մի խորհրդային միությունը ստեղծվեց, առաջի տարիներին կազմակերպված լիկբեզ էին անցկացում, լիկվիդացիա բեզ գրամտնես, անգրադիտության վերացում։ Այս ժամանակ իրոք ժողովուրդները, որ միաբանվել են այդ միության մեջ, անգրադետներ էին։ Հիմա մեզ մոտ այդ անցումային փուլում, այս անկախացման շրջանում հայտնվել ենք մի այնպիսի վիճակում, որ էլի պիտի այդպիսի մի լիգբեզ անցկացվի, բայց հոգևոր ոլորտում։ Մենք նյութապաշտ աթեիստներ ենք։ Ամբողջ այդ սովետական շրջանում եղել ենք աթեիստներ, նյութապաշտներ։ Եվ այստեղ ասենք բնութագրող բանը, որ ինչպիսի վիճակ է։ Իսահակյանը մի լավ խոսք ունի, ասում է, երբ մարդկությունը կորցրեց հավատը հոգու գոյության, անմահության, Աստծո հանդեպ, դրանով սկսվեց մարդկության մեծ տրագեդիան։ Այն մենք այդ տրագեդիան ենք ապրում, բայց չի դիտակցում իրականում, որովհետև եթե մարդը ընդհանրապես այդ հոգևոր ոլորտի փիլիսոփայական, կրոնական, դիտական ուսմունքները, որ մարդուն դիտում են որպես ոչի, հոգի և մարմին, ռուսերենում դուխ, դուշա ցելը, այո, այս հասկացությունը, այս մարդ, այսպիսի մարդուն չի հասկանում մեր հասարակությունը, ոգու ոլորտում բացարձակ անգրագիտություն է, թե փիլիսոփաների մոտ, թե հոգեբանների մոտ։ Ես խայտառակ վիճակ եմ տեսնում, եւ որևէ ոլորտի զարգացման մասին խոսել առանց հասկանալու, թե մարդը ով է, այս բանը չիմանալու, դժվար է ծրագրեր մշակել զարգացման։ Կարող են խոսել արդյունաբերական ինչ-որ տեխնիկական ինչ-որ բաների սարքելու մասին, ինչ-որ տեխնիկական զենք, բան սարքելու, բայց մարդու զարգացումը որ առարկան է, որ գիտությունն է, չկա։ Պաստորեն Թումանյանը օգնում է այդ ամենը, ինչպես ասում են, վերագտնելու, այդ ամենը հաղթահարելու այդ ոլորտը։ Թումանյանի ողջ կյանքի եւ գիտակցության ստեղծագործության նշանաբանն էր միշտ դեպի վեր։ Այո։ Այդ վերը Քրիստոսի ասած կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ, կամ Դավիթ Հանախի փիլիսոփայության սահմանումներից մեկը, որ փիլիսոփայությունը Աստծո նմանվելու ձգտումն է մարդու կարողության սահմաններում, եւ այս տեսակետից ոչ մեր այսօրվա եկեղեցին է այդ գաղափարները բացատրում, ոչ փիլիսոփաները, ոչ հոգեբանները, այսինքն եթե կրթական համակարգում ուզենանք բարեփոխում մտցնել, անպայման պիտի այդ բոլոր հումանիտար առարկաները արմատապես վերանայվեն։ Այն մնացածներն էլ, բայց հիմնականում դրանք, որոնք մարդուն մարդ դարձնելու ճանապարհն է։ Այդ առարկաները, բայց այսօր մենք չունենք համապատասխան մասնագետներ։ Այդ նշածս ոլորտներում չմասնագետներ չունենք։ Սովետի մարքսիզմ-լենինիզմից հրաժարված հասարակությունը ոչ նորմալ գրականագետ, ոչ փիլիսոփա, ոչ հոգեբան, եւ փիլիսոփայություն չունենալու պատճառով էլ այդ քաոսային վիճակն է ստեղծվել, բայց գաղափարական դաշտում, քաղաքական դաշտում, որը մեկը խոսում է փիլիսոփայության բացակայության մասին, կար չեն էլ նկատում նման բան, բայց ես մենակ մի շատ բոլոր ոլորտների վերաբերյալ կարող եմ օրինակներ բերել, մասնագետների կարծիքներ, բայց բավականամիայն հենց Նժդեի խոսքը մեջտեղ բերեմ, որ բնութագրում է այսօրվա վիճակը, այս քաոսային, ասում է, այս սերունդը չնչին բացառությամբ չունի կյանքի հստակ փիլիսոփայություն եւ փիլիսոփայական կուռ աշխարհայացողություն, որի պատճառով մեր հոգեոր կյանքը շարունակում է մնալ քաոսային։ Այս այդ քաոսային վիճակն է։ Դե հիմա փիլիսոփաները խոսում են այդ մասին, գրականագետը կամ հոգեբանը կամ մյուս մասնագետները փիլիսոփաները պահանջում են, ասեն, ես քաոսը հաղթահարելու համար փիլիսոփայությունը պետք է ունես, բան ունես ասելու, եթե չունեն, ես ունեմ ասելու, եկեք լսեք։ Պարզ է, գիտեք, իրոք մենք
Թումանյանին շատ ճիշտ նկատեցիք հաղորդման սկզբում, մենք պիտի առանձին մի քանի այսպես հաղորդումներ նվիրենք, որտեղ այնտեղ պաստորեն բանալին տալիս է, ինչպես կարելի է այդ ամենը հաղթահարել. Բայց այ դուք տեղ եք այն ամենին, ինչ այսօր տեղի է ունենում, ասենք նույն Հայաստանի Հանրապետությունում Թավշյայի ապոկու ջուրից հետո, տեղյակ եք նախկին ռեժիմի պարագլուխների, այդ սրտաճմլիկ երույթների, որոնք փորձում են պարզապես մարդկանց ջրիմացության մեջ գցել։ Տեղյակ եմ և ուղղակի ես կարող եմ չէի ցանկանա նրանց վրա շատ ուշադրություն դարձնել, որտեղ ժամանակի ավելորդ անիմաստ կորուստ կլինի։ Ուղղակի պիտի ասեմ այդ, որ ես ասացի, որ համաշխարհային գաղափարական պատերազմ է գնում։ Եվ այսօրվա դրությամբ այդ Նիկոլ Փաշինյանի այդ հեղափոխությունը, որ շատերը մերժում են, ասում են հեղափոխություն չէր, հեղափոխությունը ինչ բան է, կարճ ժամանակում, ինչ որ այն էվոլյուցիոն պրոցեսների ավելի սեղմ, ավելի կարճ ժամանակում իրականացում։ Հիմա եթե պայքարը սկսվել այդ ռեժիմից ազատվելու, դե շարունակվում է։ Հիմա կարճ ժամանակը, եթե 30 տարում թալանել են, ավերել են այս վիճակը, 1.5 տարում, եթե թեկուզ 2-3 տարում իրագործվի դատական մարմինները, մյուս ոլորտները, որ կարգավորվի, կհամարենք, որ այդ հեղափոխությունը իրականացավ, բայց առայժմ ընթացքի մեջ է, այդ հասկանանք, բայց նաև կարև, շատ կարևոր է հետևյալը, որ այդ գաղափարական պատերազմում այն պարտված, տապալված իշխանությունը պիտի հույս չունենա որևէ վերադարձի, այդ հին մտածելակերպը, հին ապրելակերպը, այդ թալանչիական, այդ բռնատիրական չիրեմ, այդ բոլոր ինչ որ եղել է, դա թող չնեղանան, ամբողջ աշխարհը գնում է լույսի ստվերի, այսպես ասած, լուսավոր ու մութ ուժերի պայքար, չար ուժերի, բարի ուժերի պայքար, եւ այդ թող չնեղանան, որ սև են անվանում երբեմն, էլի լույս ու սևի, սև ու սպիտակի բանա անվանում։ Եվ այսօրվա դրությամբ իրենք պիտի գիտակցեն, եթե նույնիսկ ես հիմա խոսք ասեմ, կարող է Նիկոլ Փաշինյանի բռնած ինչ-որ գործունեության, ինչ-որ մի բանի քննադատ տողական բան լինի, ես երբեք որպես ընդդիմություն չեմ ասում, այլ կառուցողական զուտ կոնկրետ ինչ-որ բան, որ ավելի ճիշտ կլինի, ես ձևի լուծել ես հարցը, բայց թող իմ խոսքը ընդդիմադիր չիրեմ, այդ տապալված իշխանության ներկայությունները չօգտագործ են հանկարծ, ասեն Նիկոլի վարչապետի դեմ եմ խոսում, բանը, հա, կարող է քննադատ են որոշ դեպքերում, ուղղակի սխալներ շտկելու համար, ճիշտ ուղղորդնելու համար, որովհետև քանի որ գաղափարախոսություն չկա, այս քաոսային վիճակում դժվար է կողմնորոշել։ Սպասվելի էր, սպասվում էր նման վիճակ։ Հա, դե հիմա այդ նախորդ իշխանությունները այնպիսի մի տապալված վիճակ են թողել ժառանգություն, որ դժվար է այս ամենի մեջից դուրս գալ։ Օրինակ, հիմա մեր երկիրը տարբեր կառույցների մեջ է մտել, չէ՞, նախորդ իշխանությունների ԱՊՀ, Եվրասիական այդ տնտեսական միություն, բան, բայց ես նժդեի մի խոսք հիշեցնեմ, տեսեք, այս տեսակետից բնութագրենք այս տարբեր կառույցների մեջ մտնելը, իմաստը որն է, ասենք, նժդեի ասում է, հերատես ժողովրդի քաղաքականությունը իր համար ընտրում է մի առաջնորդող նպատակ, և այդ նպատակը իրականացնելու ճանապարհին ընտրում է նաև թե իր պոտենցիալ իրական, ասենք, զինակիցներին և պոտենցիալ թշնամիներին, համար աշխատանքով այդ զինակիցների հետ համագործակցելով պայքարում է այդ և արտաքին և ներքին խոչընդոտների, թշնամիների դեմ։ Հիմա պատկերացնենք այսպիսի մի բան, այդ մեծ Թուրանի ծրագիրը, պլանները իրականացնող այդ ուժերը, որ այս 2009 թվականին առաջին բանը գագաթնաժողովը եղավ այդ թուրքալեզու պետությունների Նախիջևանում, վերջերս էլ այս հոկտեմբերի 15-ին եղավ Բաքվում այդ մեծ Թուրանի ծրագրերը իրականացնող պետությունները։ Դե հիմա պատկերացեք, այդ մեծ Թուրանի իրականացնող պետություններից երկուսը, երեք, բանը, ասենք, Ղրղստանը եւ Ղազախստանը, այս վերջերս էլ Ուզբեկստանն էլ մտավ բանի մեջ, եւ դրանք մեծ Թուրանի ծրագիր իրականացնող պետությունների այդ համագործակցության մեջ են, համ էլ ոմանք ՀԱՊԿ-ում են, ԱՊՀ-ում են, չգիտեմ, դրանց մեջ մտնելով համագործակցում ենք պետությունների հետ, որոնք ուզում են մեզ ոչնչացնեն,
անհետեցություն չի արդյոք սա։ Իհարկե։ Այ ես ուզում եմ ձեզ անպայման հարցնեմ։ Սպասում եք, որ հատկապես մեր երկրորդ եւ երրորդ նախագահները կարող էին գալ Հայաստան եւ դառնալ երկրի առաջին դեմքերը։ Որ արժեքի համար, ինչ ծառայության համար այդ մարդիկ, որքանով էր դա օրինական։ Դե ես իրենց որ ճանաչել եմ, պաստորեն նաև Քոչարյանին հենց 95 թվականին, որ ես գնացել էի այդ որպես վերաբնակիչ Ղարաբաղ, այնտեղ 96 թվականին այդ նախագահական ընտրությունների ժամանակ Շուշիում, դե մինչև էլ ծանոթ էի, այդպես թեթևակի ծանոթ ենք։ 96 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ ես իրեն մի քանի հարց տվեցի այդ Շուշիին, որ հանդիպել եմ ժողովրդի հետ։ Անպատասխան մնաց, հետո դրանից հետո հանդիպել եմ իր հետ, առնչություն ունեցել եմ, եւ իմ եզրակացությունն էր, որ ինքը ժողովրդական մարդ չի, ազգի մասին մտածող մարդ չի։ Մի քանի ամիս հետո, որ ընտրվեց նախագահ, մի քանի ամիս հետո այստեղից հրավիրեցին, եկավ։ Այդ արդեն այդ հարցը պիտի տրվի Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ինչ եք տեսել նրա մեջ, որ հրավիրել եք այստեղ։ Պատճառն ի՞նչ էր, ես չգիտեմ։ Ես նրանց որը մեկին նախագահի կամ ասենք Հայաստանի ղեկավարի պաշտոնում չեմ պատկերացրել ու համարում եմ, որ սխալ ընտրություն էր, եւ ասեմ, որ 15 տարի առաջ 2004 թվականին, որ Բաղրամյանի վրա ժողովրդին էլի ջարդեցին, այդ ինչպես 2008-ին մարտի 1 եղավ, չէ՞, 2004-ին մի քիչ ավելի մեղ չնայած էլի պայթոցիկներով բանով ահագին մարտ վիրավորվեց, 2004 թվականի Բաղրամյանի ապրիլի 12-ից 13-ի գիշերը էլի ժողովրդին ջարդեցին։ Ես դրանից անմիջապես հետո երկու օրվա ընթացքում հողդված եմ հրապարակել, որտեղ գրել եմ, քանի դեռ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը Հայաստանում են, երկիրը չի կարող կարգավորվել։ Հետագա տարիները դրա ապացույցն են, որ նրանց օրոք չէր կարող էս երկիրը կարգավորվել։ Հիմա այս փոփոխությունը պիտի համարենք, որ իրոք Նիկոլ Փաշինյանը մի հրաշալի գործ է կատարել, մեզ մեր շարիքից ազատել է նախորդ այդ իշխաններից, եւ նրանց տեղը այն ժամանակ, եթե ասել եմ, ոնց որ երկրից պիտի քշեն, այլ պետք է Իրոք, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, այն թալանազները վերադարձնեն, հետո էլի կարող են արտաքսել երկրից կամ ճաղերի հետևում հայտնվեն, չգիտեմ, այդ արդեն իրավական մարմինները կպարզեն ինչպես վարվել։ Բայց մենք ավելի լավ է մեր ընդհանրապես ես պատկերացնում եմ մեր երկրի, այսպես ասած, գործունեությունը երկու կարևոր ոլորտներում։ Մեկը այդ գաղափարական պատերազմի ոլորտն է, որ մենք պատերազմի մեջ ենք եւ պիտի այդ լավ զինվենք, իմանանք ինչի դեմ ենք պայքարում։ Մեկը այդ գաղափարական պատերազմի դաշտում, որը ներքին ճշնամիների եւ հարեւանի եւ միջազգային մակարդակով, բայց տեսնում ենք, որ շատ բաներ չի հասկացում։ Երկրորդ գլոբալ, այսպես ասած, գործունեությունը այդ իմ ասած այդ բարձր կուլտուրայի երկրի շինարարությունն է։ Երկիրը պիտի դարձնի, մեր Հայաստանը պիտի դառնա բարձր կուլտուրայի երկիր։ Ինչ է նշանակում սա։ Դե կուլտուրա հասկացությունը տարբեր բացատրություններ ունի, դա համադրողական մտածողությունն է, դա նեղ մասնագիտացումից բարձրացումն է, դա լույսի պաշտանունք է նշանակում կուլտուրա բառը, բազմաթիվ բացատրություններ ունի, եւ այդ երկրում այդ իմ պատկերացած այդ բարձր կուլտուրայի երկիրում յուրաքանչյուր դիտակից մարդ պիտի հասկանա կյանքի նպատակը որն է։ Այդ ես ուրեմն այդ բանի իմաստով այդ նժդեի, որ ասում պիտի ընտրվի մի բարձր նպատակ, եւ այդ բարձր նպատակը բարձր կուլտուրայի երկիրն եմ ընտրել, եւ այդ նպատակներ էլի բաղադրիչներ նպատակների են վերածել, ճանքի նպատակը, մարդու անհատի նպատակը որն է, բարձրագույնը, որին պիտի ձգտի, այդ Քրիստոսի խոսքն, որ ասաց, կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ, այդ կատարելագործվելու, ինքնակատարելագործումը դա կյանքի գլխավոր նպատակն է։ Եթե մարդը դա չի հասկանում, դա նշանակում է, մարդը ապրում է անիմաստ կյանք, ողջ կյանքը կարող է ապրի, այդպես էլ չհասկանա նպատակը որն է։ Իսկ Թումանյանը նժդեհը ցույց են տվել այդ ճանապարհը, եւ այդ ճանապարհին վերևները, որ զարգանան, կարող են դառնալ Թումանյան, նժդեհ եւ ավելին, էլի Քրիստոսի նման, Բուդդայի նման, այդպես եւ ավելին։ Դա անսահման process-ա։ Հետո երբ հաջորդ նպատակը մարդկային փոխհարաբերություններ, այսօր իր արարություն է, այսօր է վայրենություն է մեր երկրում, ընդդիմություն, իշխանություն,
աղանների, չգիտեմ, բոլոր ոլորտներում էլի այդ հարաբերությունները մարդկային շատ ծանր բացական կարելի ամեն տեսակ բնութագրել։ Իսկ իմ պատկերացրած էլի մեր ասում, եւ Թումանյանի, եւ Նժդեհի ամբողջ այդ գաղափարական բանում հիմքում ընկած է ժողովրդի անդամների եղբայրական այդ հարաբերությունները, որ պիտի իդեալը դա լինի, ձգտենք դրան։ Պարզ է, լավ, գիտեք, մենք արդեն 35 րոպեից ավելի զրուցում ենք, բայց դա չի կա էականը, կարևորը այն է, որ մենք ձեզ հետ պայմանավորվենք առաջիկա շաբաթներից մեկում, անպայման հանդիպենք, խոսենք հատկապես Թումանյանին առնչվող քննիների մասին, որտեղ այնտեղ շատ հարցերի այսպես բանալին տրվում է լուծումների, համամիտ եք։ Դե իհարկե համամիտ եմ, եւ ես կուզեի, որ օրինակ ձեր տաղավարում մարդիկ են հայտնվել, հրավիրել է շատ հարգելի մարդկանց, որոնց հետ ես կուզեի այստեղ ոչ թե բանավիճեինք, այդ օրինակ Արկադի Վարդանյաններ, Հրայր Կոստանյաններ, այնպիսի հետաքրքիր բաներ լսեցի իրենց կողմից, օրինակ Արկադի Վարդանյանը միտք արտահայտեց, որ կարևոր եմ համարում, որ ինքը այդպես բնութագրեցել, ասում է, մեր քաղաքական դաշտում գաղափարական վակուում է, գաղափարական սկզբունքային ինչ-որ, այդ գաղափարական վակում։ Ես կուզեի այստեղ մենք զրուցենք այդ գաղափարական վակում ինչպես կարող ենք լցնել։ Այդ գաղափարախոսի ծրագիր եք առաջարկում։ Իսկ ես փոխանցեմ ձեր խոսքերը, պարոն։ Եթե իրեն հրավիրեք, միասին կարող ենք հետաքրքիր զրույց վարել։ Ես ընդհանրապես գործընկեր եմ փնտրում, այլ ոչ ընդդիմախոս։ Այո։ Եվ ես իմաստով ասենք Հրայր Կոստանյանի մոտ էլ մի քանի հետաքրքիր մտքեր եղան, գրաջետերը այր երիտասարդ որ զրուցում էր, բայց ինձ հետաքրես, որ նրա Նժդեհի մասին էլի խոսելով, մենք պիտի կեղծիքից ազատվենք, իրոք կեղծիքից պիտի ազատվենք, այդ ինչպես պիտի կեղծիքից ազատվենք, այդ ճշմարտությունը որն է, որ պիտի այդ կեղծիքը վերացնի, եւ մի շարք էլի բաներ, որ ազգայնականության մասին, որ մի քիչ կարող ենք քննարկել ավելի վեր բարձրանալ։ Շատ բարի, շատ բարի։ Թույլ տվեք շնորհակալություն հայտնել, սիրելի բարեկամներ, այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել էինք հրապարակախոս Հրայր Ուլումբաբյանին, ով հասկացակ, որ բավականին հետաքրքիր ինքնատիպ մտավորական է, ում հետ մենք կարող ենք իրոք այդ զրույցները և իրականացնել Բաս TV-ի տաղավարում, և ամենակարևորն է, փորձենք լուծումներ տալ բոլոր այդ խնդիրներին։ Ես էլ շնորհակալ եմ հրավիրելու համար և պատրաստ եմ պայմանավորվեցինք։ Դե, ինչպես ասում են, ձեզ հրաժեշտ ենք տալիս նոր հանդիպման ակնկալիքով, և կարծում եմ ձեր ասած ծրագիրը մենք կվիճակի ենք շատ մոտ ապագայում իրականացնել։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այսօր այսքանը, ցտեսություն։ 1945 թվականին Քենդի ընկերության կողմից արտադրվում է աշխարհում առաջին լրիվ ավտոմատ լվացքի մեքենան։ Իտալական Քենդի ընկերության պաշտոնական գործընկեր Վեգա։